Մտածում եմ ինչից սկսեմ, ու մտովին, ճիշտ ասած, հետ գնացի մարտի 1 եւ ուսանող էի 2008-ին։ Այն ժամանակ էլ էի ընդդիմադիր հայացքների ու կարծում եմ նաեւ հաջորդ իշխանությունների ժամանակ էլ կմնամ այդ հայացքներին, որտեւ ունեմ այդ համոզումը, որ ինչքան շատ լինեն ցանկացած իշխանության ժամանակ ընդդիմադիր հայացքների մարդիկ, դա պետության օգուտ է։ Մարտի 1-ին կրակոցների տակ էինք։ Հետո մասնակցում էի հանրահավաքներին, պահանջում էինք քաղբանտարկյալների ազատ արձակում։ Ամեն առավոտ կարդում էի ընդդիմադիր մամուլը։ Թաքուն գիրք էի գրում այդ օրերի մասին, քաղբանտարկյալների մասին նրանցով հպարտանում։ Բայց մի քանի տարի անց ճղեցի այդ գիրքը եւ թափեցի աղբը, որտեվ գործող անձիկ գլխիվար պտտվել էին։ Ու ամաչեցի ճիշտն ասած իմ այդ գրածի մասին։ Երբ տեղի ունեցավ հեղափոխությունը, շատ ուրախ էի, հույս ունեի, որ այսուհետ ամեն ինչ կփոխվի, այսուհետ կունենանք մեր երազած երկիրը, բայց աղվաղ շատ միամիտ էի, ենթադրում եմ։ Շատ արագ երեկվա քաղաքակտիվիստներ եւ արդարության մարտիկներ այսպես կոչված դարձան այն ամեն ինչը, ինչի դիմաց կարծես պայքարում էին, գումարած այդ ամենին նաեւ ծայրահեղ մեծամիտ։ Հետո եղավ պատերազմը, հետո պարտությունը, հետո ընտրությունները, հետո Արցախի կորուստը, հետո գերիների մոռացումը, հետո համընդհանուր ուրացումը, հետո եկեղեցու ասպատակությունը եւ այսպես շարունակ։ Գիտեք, Շանթը ճիշտ է ասում, արժեքների խնդիր է։ Դավաճանությունը դարձել է հասարակ բան մեր մոտ։ Որ դավաճան ես ասում, ոնց որ ինչ-որ, չգիտեմ, ասես մեյլը ստուգեց։ Ինչ-որ նորմալ բան է դարել։ Գիտեք, ես Նիկոլին բան չունեմ ասելու, ինձ համար իր հետ կապված ամեն ինչ պարզ է։ Ինձ համար նա մեկն է, որ դավաճանել է այն ամենը, ինչը կարծես թե ժամանակին հենց ինքն է պայքարել, հենց ինքն ու իր ընտանիքն է զրկանքներ կրել։ Դավաճանել է ամեն լուսավոր գաղափար, դավաճանել է եւ ինքն էլ դա գիտի։ Կոտրել է հույսը վաղվա օրվա, մեր ազգին դարձրել է ձեռքը աշխարհին մուրացիկի ձևով պարզած օգնություն աղերսող։ Ու այս ամենը ցավով եմ ասում, որովհետեւ այն ճղածս գրքի հերոսներից մեկն էլ հերրավոր անցյալում 2008-ին նաեւ ինքն է եղել։ Ոչ էլ բան ունեմ ասելու իշխանամերձ շրջանակին, այստեղ էլ ամեն ինչ պարզ է։ Մի մասը պատեհապաշտ, ասենք ինչ ասես մարդուն, որ օրինակ այն ժամանակ էլ է իշխանություն եղել, հիմա էլ լավ տեղավորվել է, համոզված եմ հաջորդ իշխանության ժամանակ ինչ-որ ձև կփորձի գտնել կամ կգտնի։ Կամ ասես այն ԿՊԱ-ականներին, որոնք ամբարտավանության ռեկորդներ են սահմանում։ Որոշները արդեն դարձել են օլիգարխներ եւ հաջողակ բիզնեսմեններ։ Ցավոք այստեղ էլ կան մարդիկ կարծում են, որ իրադրության գերին են դարձել, բայց դեռ հույս ունեմ որոշները դարձի կգան։ Բայց իմ խոսքը ճիշտ ասած մի քիչ այլ կողմ է։ Եվ մասնագիտության որպես բժիշկ կարծում եմ ցանկացած խնդրին լուծում տալու համար առաջինը պիտի ախտորոշումը ճիշտ լինի։ Այն օրը, երբ ձերբակալեցին Բագրատ Սրբազանին, իր բակը կիսադատարկ էր։ Սակավամարտ էր նաև դատարանի բակը ուշ երեկոյան, երբ հրապարակվեց դատավճիռը։ Սա էլ է ցավալի իմ համար անկեղծ։ Չտեսա այնտեղ եպիսկոպոսած դասը։ Չտեսա բազմաթիվ հոգևորականների, այդ պատճառով էլ հաջորդիվ տարան Միքայել Սրբազանին։ Գրեք, հանձնեցինք Միքայել Սրբազանին։ Թողեցինք տարան։ Դրա համար եկան մյուսների հետևից եւ դեռ գալու են։ Այո, գնալու են Վեհրանի վրա, չեմ կասկածում։ Իմ համար ճիշտն ասած եղբոր կողքը չկանգնելը ավելի վատ դավաճանություն է իմ համար անձամբ։ Ու երբեք էլ նրանք համոզված եմ չեն ակնկալելու ոչ մեկից օգնությունը ու սպասելու։ Լավ, ասենք ԿՊԱ-ականները պարզ է, ինչու են կեղծում այդ ամենը, կեղծում ձայնագրությունները, լկտի բառապաշարով թիրախավորում մարդկանց, ընդդիմախոսներին, իշխանություն պահելու խնդիր ունեն։ Նույնն էլ կերակրատաշտակից օգտվողները միշտ եղել են, միշտ էլ կլինեն պատմության ընթացքում ամբողջ։ Պատկերացնում ենք վաղ իշխանության չլինեն, ինչ վիճակում են լինելու, դրա համար ատամներով պահելու են։ Բայց կողմը, նայում եմ այսօրվա գզվրտոցը եկեղեցու շուրջը։ Մեկը դավաճանում է, մյուսը կոնտրդավաճանում։ Այն անեկդոտը դարավ, ասում է ոնց դավաճան դարավ, ասում է հարցուփորձ անելով այդպես։ Տրագիկոմեդիա է դարել։ Հայրենի կառավարությունը բացահայտել է, որ պատարակ կա։ Սկսել է շոուներ կազմակերպել։ Դեմքերին, որ նայում ես, չգիտես, ծիծաղես թե լացես։ Այդ պահին մտքովս մի բան է անցնում, ուզում եմ ասեմ, մեջներիդ լավ տղեն, այն մի հատ նախկին ներկա նախարար կար, որին շատ եմ սիրում։ Երևի այդ տղեն է, որտեվ բացահայտ ասում է աթեիստ է, հետն էլ ասում է այդ 1700-ամյա լեգենդը քանդելու ենք։ Գոնե բացահայտ ասում է։ Իրականում Նիկոլը այս process-ում լակմուսի դեր է խաղում։ Ցույց տվեց սկզբից մեր պանցալի գեներալիցետը, որ հրաժարական էր պահանջում, ապա զգաստ կանգնած պատիվ առնում։
Ուզում եմ հասկանամ, օրինակ ինչ երեսով են ուսադիրներ կրում։ Ցույց տվեց որոշ հոգևորականների, որ սկզբից նզովում էին, հետո հիմա տեսնում ենք, հարմար տեղավորվում են թևի տակ ու սկսում պրծել իրենց իսկ տունը։ Միգուցե ճիշտը սա է, Սոդոմ Գոմորը պիտի քանդվի, բայց պիտի վերածնվի այն արդարների ձեռքով, ովքեր այսօր ճաղերի ետևում են։ Իմ սիրելի Բագրատ Սրբազանի, ում եղբորպես սիրում եմ ու ով ազնվագույնն է ազնիվների մեջ եւ հայ ազգի լավագույն զավակներից է, ու կամովին կրում է զրկանքներ հանուն Հայաստանի Հանրապետության եւ հայ ազգի։ Գիտեք, երբ կարդում ես Նժդեհի նամակները բանտից, հասկանում ես, թե ինչու ենք մենք այսօրվան հասել։ Ինձ խղճալի իրավիճակում, որ խաղաղություն ու պաշտպանություն ենք մուրում, քանի որ սպանում ենք մեր միջի արժանիներին։ Միքայել Սրբազանին, որին անձամբ բախտ չեմ ունեցել լավ ճանաչելու, բայց որի ամեն խոսքը կշիռ ունի, այդ տղամարդու խոսք է։ Կամ Սամվել Կարապետյանը, որ Հայաստանի հեռավոր գյուղից գնացել է արտերկիր, դառել աշխարհի ամենահզոր հայերից մեկը, հետո հարյուրավոր միլիոնների օգնություն է տվել մեր երկրին ու շինծու մեղադրանքով բանտում է։ Ու այստեղ գիտեք ամենաահավորը որն է, այն մարդիկ, որ հայացք էին փախցնելու, բարև էին փախցնելու այս մարդկանցից, հիմա ինչ որ հոխորտում են, բաներ են գրում։ Նայում եմ Լիդիայի դատը, ասենք ինչ ասես այդ դատավորին կամ դատախազին կամ ժպտերս քնչականի պետք է։ Ասում եմ, պարոնայք, զգում եք, որ վախեցել եք, վախեցած եք։ Վախեցել եք Լիդիայից, բարի մի աղջկանից, որ չեք թույլ տալիս նույնիսկ մայր այցելի։ Խղճում եմ ձեզ։ Ասում եմ, ինչպես Թումանյանը մի հատ լավ խոսք ուներ, ասում էր, Աստված պայքո որդին ոնց էր համը իմ ձագի։ Նրանք բայց արդեն հաղթել են բոլորով։ Արտուրի վերջին ելույթն եմ հիշում այստեղ, վերջին ճիքերը որոշ մարդկանց հարձակվել նրա վրա։ Մարդը ասում է, գնում եմ ընտանիքիս տեսնեմ, հետո եկեղեցի գնամ, հետո գնամ Բերդ։ Ասում է, ու փորձում են հարձակվեն։ Մարդը որ ջուր է խմում, օծը չի կծում, նույնիսկ այդ արտահայտությունը կա, բայց փորձում են հարձակվեն։ Որ հետաքրքրելի այդ հարձակողները Արտուրին գիշերը որ տեսնեին, կարող է շաքար ստանային մենակով։ Հիմա ասենք փորձում էին, բայց վերջում չեմ ուզենա այդպես վատ նոտայի վրա ավարտեմ։ Ես անկեղծ հավատում եմ, որ Հայաստանի վաղվա օրը գալու է։ Ես հավատում եմ, որ մենք լինելու ենք հզոր եւ երջանիկ պետություն։ Միայն հզորը կարող է լինել խաղաղ, որտեվ պարոն Բագրատյանը մի քիչ առաջ համաձայն եմ շատ տեղին ասեց։ Այդ նմանատիպ արտահայտություն։ Ես հավատում եմ, որ այս ամենը եւ ամեն քանցողիկ են եւ վաղվա օրը գալու է։ Եվ վաղվա օրվա հիմքում լինելու են այսօրվա քաղբանտարկյալները։ Բագրատ arczepiskopos Գալստանյանը, Միքայել arczepiskopos Աչապահյանը, Սամվել Կարապետյանը, Արտուր Սարգսյանը, Լիդիա Մանթաշյանը, Հրայր Սարգսակը, Արան, Իգորը, Մովսեսը, Հայկը, Տիգրանը, բոլորը, կներեք, եթե բոլորի անունները չնշեցի։ Աստված պահպանի Հայաստանի Հանրապետություն եւ հայ ազգին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խոսքը